Michael Rubin դիմել է ԱՄՆ պետքարտուղարին։ Ալիևը երբեք չի հրաժարվի Իրան օրինական քայլերից, մինչև չպատժվի։ Slim.am-ը գրում է. Միացյալ Նահանգները պետք է Ադրբեջանի պարտադրի դադարեցնել ագրեսիան Հայաստանի դեմ։ Այս մասին ասել է ամերիկացի հայտնի գիտնական Michael Rubin։ Քանի դեռ ԱՄՆ պետքարտուղար Անտոնի Բլինքենը չի պարտադրում դադարեցնել ադրբեջանական ագրեսիան, Չեղյալ չի հայտարարում 907-րդ հոդվածը, որով ռազմական օգնություն է տրվում Ադրբեջանի Ալիևի և նրա ընտանիքի բարձրաստիճան անդամների նկատմամբ պատժամիջոցներ չի կիրառվում կոռուպցիայի, մշակութային հուշարձանների պղծման և մարդու իրավունքների խախտումների համար, ապա Ալիևը միայն կկրկնի այդ ագրեսիան։ Եթե Ադրբեջանի ղեկավարը հասկանա, որ ցանկացած ագրեսիայի նկատմամբ ամերիկյան արձագանքը կլինի կոշտ, ապա նա երբեք այլևս չի սպառնա Հայաստանին և երբեք չի ներխուժի։ Դիվանագիտությունը երբեք չի կաշկանդի բռնապետերին, երբ նրանք մտածում են, որ որևէ հետևանք չի ունենա իրենց անօրինական քայլերը, ասել է գիտնական Michael Rubin։